չխանգարել ելույթ ունեցողներին ամեն մարտիրանք ունի իր կարծիքը ներկայացնելու։ Խորհրդարանի նախագահը հորդորեց չխանգարել միմյանց լսել հակադիր տեսակետները։ Ամբիոնի մոտ Գևորգ Գորգիսյանն էր։ Ազգային ժողովն այսօր շարունակում է զինված ուժերին վերաբերող օրինագծի քննարկումը։ Մենք չենք կարող ժողովրդավարությունը զոհաբերել բանակի ուժեղացման համար, որովհետև հակառակն է լինում։ Կրկին հակառակ կողմից եք մոտենում հարցին։ Այդպես անթույլատրելի է, հասկանում եք։ Օրենքային եզակիներից է, երբ պատգամավորները ներկայացրին սեփական կենսագրությունը, ով ինչպես է ծառայել տարկետում ունեցել է թե ոչ։ Ընդունվել եմ ասպիրանտուրա, հետո գնացել եմ բանակ, ծառայել եմ, եկել եմ ու 24 տարեկանում դարել եմ գիտությունների թեկնածու։ Երբեք տարկետման իրավունքից չեմ օգտվել, ընդունվել եմ հայցորդ, որովհետև միգուցե ազդեցիկ զանգարող չեմ ունեցել, չեմ կարողացել, բայց որևէ զինվորական կոմիսարիատի կանչերին մի վարկյան անգամ չեմ ուշացել։ Էդուարդ Շարմազանովն անդրադարձավ այն ելույթներին, որոնք վերաբերում էին պաշտոնյաների ծառայությանը։ Հորդորեց միմյանց չմեղադրել դահլիճը չբաժանելու, ասել, թե ով ծառայել է հայրենասերը, ով չի ծառայել հայրենասեր չէ։ Դասալքությունն ու չծառայելը տարբեր բաներ են։ 11 տարիա Շարմազանովը չի ծառայել, չի ծառայել։ Մի հատ հետաքննություն արեք ընդդիմադիրներով, լրագրողներով, տեսեք, ինչի չի ծառայել, խուսափելա թե չէ։ Որը ես խուսափելով լինեմ, ես պաշտոնապես հայտարարում եմ, եւ քաղաքականությունից դուրս կգամ, ես պաշտում եմ ազատեք մեկի համար։ Ազգային ժողովի փոխնախագահը շարունակեց, ես եմ ու պատիվ ունեմ ծրագրերը, ֆանտաստիկ են նրա կարծիքը, ակնհայտ չի կիսում Նիկոլ Փաշինյանը։ Պետք է արձանագրել, որ այ այս կարգի որոշումներով մենք այ այս խնդիրները ոչ թե լուծում ենք, հիմի ավելի շատ ծնողներ գուլպա, ատամի մածուկ համազգեց կուղարկեն իրենց երեխաներին, իրենց զավակներին։ Սա է ամբողջ խնդիրը, եւ ինչպես արդեն ասել ենք, մենք դեմ ենք քվեարկելու օրինագծին։ Վերջում ամբիոնին մոտեցավ Վիգեն Սարգսյանը, ասաց ցավում է, որ մի քանի պատգամավորներ օրենքը պրիմիտիվացնելու փորձեր են արել, սակայն այն լուծում է տասնյակ տարիներ լուծում չստացած հարցեր, թե սպաների, թե պայմանագրային զինծառայողների, թե ժամկետային ծառայության անձնակազմի համար, տալիս է սոցիալական պաշտպանության լուրջ երաշխիքներ։ Նախարարը նշեց, որ ցավում է նաև, որ ելքը չգնահատեց իրեն մեկնած ձեռքը եւ չփորձեց կոնստրուկտիվ փոխգործակցության դաշտում լուծել երկրի համար առանցքային նշանակության խնդիրները։ Դեստրուկտիվ ոչի ջատագովները ցանկացան ըմբռնել, որ առաջարկվող լուծումները անհամեմատ ավելի լավն են, քան հնարավոր բազմաթիվ, այդ թվում իրենց առաջարկած տարբերակները։ Մեջբերելով քննարկումների ժամանակ այս եւ 1997 թվականին առաջարկված օրենքի միջև զուգահեռները, նախարարը նշեց, որ տարբերությունը հստակ է, այն ժամանակ առաջարկվում էր բանակ տանել բոլորին։ Ես առաջարկում եմ լուծում, երբ որ տարեկան հարյուրավոր երիտասարդներ կարող են գնալ բանակ որպես սպա, դրա դիմաց ստանալ աշխատավարձ, ստանալ ուսման վարձի փոխհատուցում։ Ոչ միայն մինչ զորակոչվելը բակալավրատուրայում սովորելու, այլ նաև ծառայելուց հետո մագիստրատուրայում սովորելու համար, այդ թվում աշխարհի առաջատար բուերում։ Վիգեն Սարգսյանը, անդրադառնալով ընդդիմադիրների ելույթներին, առանձնացրեց Էդմոն Մարուկյանին, ով ամբողջ քննարկման ընթացքում հետաքրքրվում էր նախարարի կոմֆորտով։ Իրան էլ կուզեի հարցնել երկու բան, էլ կուզեի հարցնել իր գործընկերներից ֆրակցիոն հարցրել է, ինքը իրան կոմֆորտ են այս քննարկումների մեջ, երբ որ լեգեցի մոգտվել են տարկետման իրավունքներից, ոչ միայն չեն ծառայել բանակում, հասկանում եմ, պարոն Միրզոյան, որ դուք ձեզ մեծ գիտնական եք համարում, 25 տարեկանում ատենախոսություն եք պաշտպանել, շնորհավորում եմ դրա համար, բայց զարմանում եմ, թե դուք ինչ խղճով եք ստացել պաշտպանության նախարարության պատվոգիր մի օր զորամասում չծառայելուց հետո։ Եզրափակելով խոսքը, պաշտպանության նախարարը նշեց, որ եղել եւ մնալու է կոռեկտ իր ընդդիմախոսների նկատմամբ, սակայն խնդրեց այդ կոռեկտությունը չշփոթել միամտության հետ։ Եթե փորձելու եք դրա վրա քաղաքական միավորներ վաստակել, պատասխանը լինելու է համարժեք։ Հարցի քննարկումը խորհրդարանում ավարտվեց, քվեարկության կդրվի ուրբաթ։ Իզաբելա Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։